Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, նախորդ շաբաթվա ընթացքում Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող Լաչինի միջանցքի շուրջ զարգացումները հետևյալն են. Ադրբեջանը ոչ միայն շարունակել է Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակումը, այլև հերթական ներխուժումն է իրականացնել Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի. Ներխուժման փաստը արձանագրել է նաև Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը պաշտոնական հաղորդագրությամբ, որի մեջ մասնավորապես ասվում է. 2023 թվականի մարտի 25-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները խախտելով 2020 թվականի նոյեմբերին Եռակոմ հայտարարության առաջին կետը Շուշի շրջանում հատել են շտման գիծը եւ զբաղեցրել 2054 բարձունքը եւ սկսել ինժեներական աշխատանքներ։ Ադրբեջանական կողմին է ներկայացվել Եռակոմ հայտարարության դրույթների կատարման անհրաժեշտության ինժեներական աշխատանքները դադարեցնելու եւ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումների նախնական դիրքեր վերադարձնելու մասին պահանջ, ասվում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ։ Այսպիսով կարող ենք արձանագրել, որ Ադրբեջանը ոչ միայն չի կատարում արդարադատության միջազգային դատարանի սույն թվականի փետրվարի 22-ին կայացրած որոշումը Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակումը վերացնելու մասին, այլև ավելի է սրում իրավիճակը Լեռնային Ղարաբաղի նաև ներքին տրանսպորտային հաղորդակցությունը արգելափակելուն ուղված քայլեր ձեռնարկելով։ 2054 բարձունքից ադրբեջանական կողմը ուղիղ դիտարկման տակ է վերցրել Ստեփանակերտը, Հին Շեն, Մեծ Շեն եւ մի քանի այլ գյուղերի հետ կապող գրունտային ճանապարհը։ Ադրբեջանը սա բացատրում է իբր թե Հայաստանից Լեռնային Ղարաբաղ ռազմական բեռների եւ անձնակազմի տեղափոխումներով։ Սա բացարձակապես իրականությանը չհամապատասխանող տեղեկատվություն է։ Բայց եթե միայն այսպես լիներ, գուցե խնդիրը արժանի չլիներ հատուկ ուշադրության։ Ռազմական փոխադրումների մասին տեղեկատվությունը պրոպագանդիստական սուտ է, որի նպատակը հնարավոր էսկալացիայի լեգիտիմություն ստեղծելն է։ Հարկ եմ համարում նորից կրկնել, որ Հայաստանը դեպի Լեռնային Ղարաբաղ ռազմական փոխադրումներ չի իրականացնում, Հայաստանը Լեռնային Ղարաբաղում բանակ չունի։ Այս փաստը ստուգելու համար Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստահավաք առաքելություն ուղարկելու առաջարկը, հիշեցնեմ, Ադրբեջանն ինքն է մերժել 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի ունեցած քառակողմ հանդիպման ժամանակ, բայց այդ առաջարկը ուժի մեջ է եւ կարծում եմ միջազգային մակարդակում այս հարցը վերջնականապես պարզաբանելու կարիք կա եւ դրա միջոցը Լաչինի միջանց եւ Լեռնային Ղարաբաղ փաստահավաք խումբ գործուղելն է։ Իսկ որ Լեռնային Ղարաբաղում գործում է Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակ, հանրա այդ փաստ է։ Այդ բանակի գոյությունն ու գործունեությունը պարզաբանվում է մի բանով. Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի հայությանը ցեղասպանության ենթարկելու ակնհայտ նախապատրաստություններ է տեսնում։ Լաչինի միջանցքը փակ է արդեն 100 օրից ավել, Լեռնային Ղարաբաղի գազամատակարարումն ու էներգամատակարարումը դադարեցված են, Լեռնային Ղարաբաղում գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնող քաղաքացիները եւ գյուղատնտեսական տեխնիկան պարբերաբար գնդակոծվում են ադրբեջանական զինուժի կողմից, Ադրբեջանի ագրեսիվ ռետորաբանությունը շարունակվում է։ Եվ մենք պիտի հետևականորեն շարունակենք միջազգային հանրությանը իրազեկել այդ մասին եւ աշխատենք միջազգային համապատասխան մեխանիզմների գործարկման ուղղությամբ։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, Լաչինի միջանցքի հետ կապված հաջորդ զարգացումը կապված է երթուղու փոփոխության հետ։ Ինչպես տեղյակեք, 2022 թվականի օգոստոսին Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի իշխանությունների միջև կայացած համաձայնության արդյունքում Լաչինի միջանցքի երթուղին փոխվեց նոր ճանապարհի գործարկմամբ։